Դու կարող ես, մաս երկրորդն է, մարդկանց նաև օգնել։ Ինչքան կարող են ինքդ լինես նաև դժվարության մեջ, մարդկանց հասնես, հասնող, լավ ընկեր ես։ Եվ արի տեսնենք այդ ինչն է քեզ անհանգստացնում, գիտես ինչ, ինձ մոտ գալիս է էներգիա, կարծես դու այսպես կարող ես կանգնել։ Շատ հարցեր քեզ կարող են անհանգստացնել, դու չես կարող չխոսել, կպայթես։ Միգուցե քեզ այսօր հետաքրքրում է այն, ինչ կատարվում է ոչ արդար, հա, մարդկային համարժեքների հետ, դեգրադացման հետ, եւ արի նայենք, տեսնենք, այդ ինչն է քեզ այդպես անհանգստացնում քո սրտի խորքում։ Կա դժվարություն, ունես դժվարություններ։ Եվ այդ դժվարությունները ինչի հետ կապ ունեն։ Ինչ որ անձի հետ է կապված։ Ծխող անձնավորություն է։ Միգուցե մահացել է, ինչը ցավոտ է տարել։ Միգուցե բժշկի հետ դա կապ ունի կամ քո անցյալի հետ կապ ունի, որին մինչև այսօր չես կարողանում մոռանալ։ Գիտես ինչ, կերպարդ ոնց որ դու կին լինես, բայց մազերդ կարճ եմ տեսնում, միգուցե ինչ որ տղամարդու բան կա քո մեջ, հա, պրոֆիլից ով քեզ նայ, կասի տղա ես։ Ինչու ես դու այդքան անհանգստանում։ Դա կոնֆլիկտների հետ կապ ունի, ինչ որ կնոջ հետ կապ ունի, երկվորյակ կարող է լինել, եւ ինչ որ փոփոխությունների հետ, որը միգուցե ցանկանում ես, որ լինի քո կյանքում։ Հեռավորության հետ է կապված։ Եվ գիտես ինչ, միգուցե ֆինանսների հետ կապված հարցեր լինի, որը որ քեզ պետք կգա, հա, ֆինանսներ, ռեսուրսներ եւ այլը։ Եթե այդպիսի հարցեր քեզ անհանգստացնում են, դու բավականին լավ տաղանդ ունես, որպեսզի քո կյանքը ոչ թե այստեղ շարունակես, այլ միգրացիա, այլ երկիր, դու այնտեղ կարող ես ծաղկել քո նկարչությունով։ Այո, նաև այնտեղ կարող ես ամուսնանալ, դագավոր կապել, պայմանագիր կնքել եւ երկար ժամանակով։ Արի տեսնենք էլ ինչն է քեզ այդպես անհանգստացնում։ Սիրո հետ է կապված, զգացմունքների հետ է կապված։